Հարցեր, խնդրեմ։ Խնդրեմ։ Պարոն վարչապետ, նախագծերի պատմի վերաբերյալ Հանրապետության դատախազությունը ներկայացրել իր նկատառումները, արդեն արտադրության նախարարի պաշտոնակատարը նշեց, որ ժամկետը խնդրում երկօրյա, քանի որ մենք չենք ստացել մեր առաջարկների վերաբերյալ, ուրեմն ընդունված լինելու չլինելու վերաբերյալ ամփոփաթերթը, ես ևս խնդրեի այս երկօրյա ժամկետում նաև միասին աշխատեինք հստակեցնելու համար մեր նկատառումների հարցը։ Շնորհակալություն։ Շատ լավ, խնդրեմ։ Խնդրում եմ նաև կենտրոնական բանկին էլ հաշվի առնել մեր կարծիքներն էլ և մեզ էլ մտնել ցուցակի մեջ։ Շատ լավ։ Եվ շատ լավ, անհանգստացան բոլորը, երկու ժամանակ։ Պարոնչապետ, ես էլ եմ խնդրում, ներողություն եմ խնդրում, ամեզ։ Դուք ինչից եք անհանգիստ, պարոն Բադալյան։ Անհանգիստ չեմ, ես նկատառումով աջակցել եմ։ Պայմանավորվեցի։